Մեկնորից ուրիշ եթերում եք իմ հյուրն է հասարակական գործիչ Սոնա Աղեկյանը, Բարեձեստիկին Աղեկյան, շնորհակալություն, որ ընդունեցիք իմ հրավերը։ Կխնդրեի գնահատել, Խաչատուրովը արդեն ազատվել է իր պաշտոնից, ինչ է տեղի ունենում ձեր գնահատականը։ Շնորհակալություն հրավերի համար։ Իմ գնահատականը կոնկրետ այն է, որ մենք հայրենիք ենք կորցնում։ Եվ Էրդողանի կողմից այստեղ ուղեգրված այս Ասկյարը, Նիկոլ Ասկյարը ամեն ինչ անում է, որպեսզի մեր հայրենիքը տա իր պատվիրատուներին, իր ցեղախմբի ներկայացուցիչներին և իրականացնի բոլոր ասկյարների, բոլոր փաշաների երազանքը, որովհետև նրանք դարեր ի վեր ցանկացել են մեր երկիրը ուղղակի մտնել մեր երկիր։ Իրենք կեղտոտ մի ցեղախումբ են անհայրենիք, և հիմա իրենց Հայաստան դրախտային աշխարհի նման մեր հրաշք հողակտորին տիրանալու հնարավորություն է տված, և բոլորս պարզ տեսնում ենք, որ նրանք ամեն ինչ անելու են, ոչինչ չեն խնայելու, որպեսզի մտնեն ու տիրանան մեր հողին, և Հայաստանը դարձնեն Թրքահայաստան։ Արցախը հանձնեց, նվիրեց, ծախեց, ոնց ուզում ենք կարող ենք մեկնաբանել, բոլոր այստեղ բոլորը իրականություն են, իրականության համապատասխանում են։ Հիմա տալիս պատրաստվում է Թուրքին տալ Տավուշը։ Մենք դրանում որևէ մեկը վստահեմ չի կասկածում և կասկածելու իրավունք էլ չունի, որովհետև անտարբեր է դարձել մեր հասարակությունը ամեն ինչի հանդեպ, կարծես մորթվող ոչխարներ լինել, որ այսպես գլուխները կախել են ու պատրաստվում են, թե ինչպես երբ պիտի գան ու չոբանը երբ պիտի գա ու կտրի իրենց գլուխները։ Իրենք ասում են, դե լավ, այսօր էլ ես իմ ապսեները լվանամ, իմ ճաշը պատրաստեմ, իմ տունը մաքրեմ, ոչինչ, որ մենք արդեն Արցախ չունենք, հիմա էլ Տավուշի հողերն ենք տալու։ Դու գիտեք, որ Տավուշի հողերը տալով բոլոր ճանապարհներ գոյություն ունեն, որոնցով հստակ Տավուշից մի անգամից մտնելու են Երևան։ Եվ մենք անտարբեր այսպես գլուխներս ջայլամի նման մտցրել ենք, մեկը իր ապսեներն է լվանում, մեկը ճաշն է պատրաստում, փողոցում քայլում եմ, նայում եմ մարդկանց, անտարբեր, դժգույն, դժբախտ քայլում են փողոցներով։ Է Նիկոլն է դրան է սպասում, որ բոլորս լինենք դժգույն, դժբախտ, անտարբեր մեր ճակատագրի հանդեպ, ու ինքը վերցնի ասի, դե դժգույն էիք, դժբախտ էիք, հիմա մեր ինչին էիք, պետք տվեցինք Թուրքին։ Մեկ է ինքը գիտի, որ ինքը ստահակ է, ինքը դահիճ է և դավաճան, դավաճանի հետ ինչպես են վերաբերվելու, ինքը հստակ դա գիտակցում է, երկու կողմից էլ հասկանում է ինչ է սպասվում իրեն, ուստի նրա համար ոչ մի խնդիր չկա, թե ինչ կանի ինքը մեր հետ։ Ոչ սրբություն ունի, ոչ հայրենիքի զգացողություն ունի, մի դասալիկ մեկն է։ Ես կարդում էի ազատման հրամանը, երբ որ այդ պաղպաղակուտողը ստորագրել է, պաղպաղակուտողը ստորագրել է, թե ինչպես ազատել, ես զարմանում եմ, որ այս անգամ լուրերից չի տեղեկացել ու ինքը ստորագրել է։ Ոչ մի հիմք չկա, ինչ հիմնավորմամբ մարդուն ազատել են աշխատանքից։ Ինչ հիմնավորմամբ են, ոչ մեկին չի հետաքրքրում։ Ինչ հիմնավորմամբ ազատեցին այդ մարդուն աշխատանքից, երբ որ անցյալ տարի հուլիսյան պատերազմի ժամանակ ադրբեջանական բանակին այդ մարդը առելի վնասներ տվեց ու ազատագրեց Տավուշը։ Թուրքը իր պորտով չմտավ Հայաստանի Հանրապետության հյուսիսային սահման։ Որևէ մեկը մտածեց գնալ շնորհակալություն հայտնել, որևէ մեկը մտածեց պարգևատրել Երրորդ բանակային կորպուսին իր ողջ հրամանատարական կազմով, փոխարենը մարդուն ազատում են աշխատանքից, հրամանը կարգում ես, չգիտես լաց լինես, ողպաս, գորաս, ինչ անես, թե մի հատ պաղպաղակ առնես, մի ֆուրտ անես, լցնես, ասես արի լափի, մենակ թե ոչ մի բան մի ստորագրի, դու ով ես, որ դու իմ երկրում գեներալ ես ազատում աշխատանքից, դու անգամ իմ երկրի քաղաքացին չես, ստով, կեղծիքով եկել ես, հիմա դու աշխատանքից ազատում ես, այդ պաղպաղակ լպստողին եմ ասում։ Ասեք նախագահին, որ իմանում։ Նախագահի պաշտոնը զբաղեցնողին եմ ասում, որը որ լուրերից է միայն տեղեկանում, թե ինչ է իրականում տեղի ունենում մեր երկրում, չէ որ նա սահմանած լուրերով ինքը ապրում է, և ինքը կոչվում է իմ երկրի սահմանադրության երաշխավորն ու պաշտպանը, այսքան անտարբեր, այսքան ոնց կարելի է թույլ տալ, որ նա մի օր էլ ավել աշխատի նախագահ։ Ուղղակի զարհուրելի իրավիճակ է, որում մենք ապրում ենք։ Ես լսում էի երրորդ բանակային կորպուսի հիմնը,
Լսում ես ու նորից հայրենասիրությամբ ես լցվում։ Իսկ իրենք ինչ են անում։ Ոչ պետք է հիմնը լսել, ոչ ռազմահայրենասիրական ոգին բարձրացնել, ընդհակառակը հերոսներին, ովքեր կռվել են, պաշտպանել են, ասել են ոչ, դուրս չեմ գալիս, նահանջի հրամանին չեմ ենթարկվում, պաշտպանում են, նրանց հանդեպ այսօր քրեական գործեր են, աշխատանքից ազատում են, ընտանիքի անդամներին հալածում են։ Մինչդեռ, ովքեր որ վախեցած ավտոմատը ձեռքին, նույնիսկ վերջին պարկուճով այդքան համարձակություն չեն ունեցել, իրենք իրենց տրաքացնեին, բայց չգնային Թուրքի հիմնը երգեին, Թուրքի դրոշը պաչեին ու ասեին, որ թեկուզ է ստորը իմ երկրի ղեկավարը չի, բայց այս պարագայում աշխարհը նրան ընդունում է Հայաստանի ղեկավար, դրա հասցեին էլ ոչինչ չասեին, այսօր եկել են ու դրանց են հերոսացնում։ Երբ այն պահից ի վեր, երբ որ զինվորականը, կամավորականը կանգնում է սահմանին, թշնամու հետ սահմանին, փշալարերից այս կողմ, եւ ձենքը վերցնում է ձեռքը, պատրաստվում է պաշտպանել երկիրը, նա այլևս այդ անձը չէ, նա արդեն Հայաստանի Հանրապետությունն է ներկայացնում։ Եվ նրան ծաղրելով, տեսաձայնագրություններ անելով, որ տեսեք, մեր հայ եղբայրները լավ էլ երգում են սոխակի ձայնով Ադրբեջանի հիմնը, լավ էլ համբուրում են այդ Ադրբեջանի դրոշը, ու այնքան ստոր են, որ գալիս են ու ասում են «դուխով»։ Այդքան դուխ ունեիք, Ադրբեջանի դրոշը չհամբուրեիք։ Մեկը ծեծում էին, ստորացնում էին, բռնաբարում էին, այլասերում էին, արժանապատվությունները ոտնահարում էին։ Այդքան դուխ ունեիք, Ադրբեջանի դրոշը չհամբուրեիք, իմ երկիրը չոտնահարեիք աշխարհի առաջ։ Տեսնում եք ինչ արժե համակարգ են ստեղծել։ Հերոսներին ստորացնում են, փորձում են բարոյալը քել, հերոսներին ասում են, որ նա գողացավ, կերավ, զավթեց, այդ ոնց եղավ տուն ունեցավ, իսկ դուք չեք ասում, բա ոնց եղավ, որ այդ հերոսի շնորհիվ Ադրբեջանը չհամարձակվեց գրավել այս տարածքները։ Մենք նոր ես նայում էի տեսանյութը ու տեսա, որ մենք 24 ջրամբարներից 22-ը Արցախում տվել ենք, նվիրել ենք Թուրքին։ Ինչ է լինելու մեր հետ։ Ո՞վ է սրա պատասխանատուն։ Էրատոն Աննա Հակոբյանը, դինե վաճառ այդ խեղ կատակը, թե սահմանադրության փոխարեն պաղպաղակ ուտողը։ Մենք երկիր ենք կորցնում, ես չեմ հեռանալու իմ երեխաների հետ, ես իմ հայրենիքից չեմ հեռանալու։ Առաջին օրվանից, որ ես տեսել եմ այս թուրք ասպյարի համար գոռացել են դուխով, առաջին օրվանից ես պայքարել եմ ու պայքարելու եմ մինչև վերջին շունչս։ Ասել եմ, իրավապահ համակարգ կլինի, չգիտեմ ով կլինի, Նիկոլի Կողնակից կլինի, որևէ մեկը, թրքաբարոները ու թրքասերները իմ ճանապարհին ինձ հետ չխաչասերվեն, չգան, իմ հեռախոսի համարը չհավաքեն, չասեն, որ հետախուզում է հայտարարված, չգիտեմ ինչ է հայտարարված, բոլորին արժանի պատիժ եմ տալու, որովհետև այստեղ ես իմ հողի վրա եմ, ես իրականում հայ եմ, զտարյուն հայ եմ, իմ երակներում չի հոսում Իջևանի գժանոցներում ապրած թուրքական ինչ-որ ղեկավարների, չգիտեմ ինչ, այդ ոչ օրինական ծնունդ լինելու արյունը, ես ապրելու եմ իմ հայրենիքում եւ իմ երեխաները ժառանգելու են Հայաստանի Հանրապետություն, որտեղ թուրք, թրքաբարո եւ թրքասեր հասարակություն չի լինելու։ Ինչ է նշանակում թուրքերի հետ տարիներ ի վեր մենք բարի գրացիական հարաբերություններ ենք ունեցել, հիմա էլ ենք ապրելու։ Այդ մոռացա՞ք, որ թուրքերը կոտորեցին։ Ադանայի կոտորածը մոռացա՞ք։ Երեք չառաջորդը ի՞նչ ապրում։ Երեք ամիս առաջ ի՞նչ արեցին։ Ամեն ինչ մոռացանք։ Մոռացանք ձեր մեր հայրենակից պապիկին, այդ ո՞նց էին գլխատում։ Այդ հումանիզմի դրսևորումը, որ ես ասկյան Նիկոլ ասում է, Ալիևը այնքան կիրթ է եւ կառուցողական, որ հումանիզմ է դրսևորել եւ վերադարձնում է 15 գերու կարգավիճակ ունեցող քաղաքացիներին։ Եվ բարեկամքի դրսևորում տալիս ենք մեր քարտեզները։ Դե դիտավորյալ են գերիներին տվել։ Հասկանում եք, դիտավորյալ գերի են տվել, որ հիմի դրանց շնորհիվ է դան այդ, տեսեք ինչ մանիպուլյացիոն հնարք է, ինչու ենք ասում Նիկոլը գործակալ է, որովհետև երկար տարիներ նա անցել է այդ բոլոր էտապները, որ որևէ զգացմունք անգամ չունենա, եթե մի փոքր նշուն կարող էր լինել մի քիչ հայրենասիրություն ու որևէ գործարքից նա հանչ տար, այդ ամեն էտապներով ինքը անցել է։ Եվ նա այլևս ոչինչի առաջ չի կանգնելու, նույնիսկ հա ինչ անենք, 60 տղա, 250 տղա կային, հիմա էլ չկան, ինչ պատահեց։
Ինչ պատահեց դրանից։ Դրա շնորհիվ, այդ ամենի շնորհիվ ինքը տալիս է ականապատ 970,000 ականապատ տարածքների քարտեզը տվեց Ակնայի հատվածում, Ֆիզուլիին ու Զանգելային 920,000, որը Ադրբեջանի ղեկավար աշխատող է հումանիզմով մարդասպանը, ասել էր, որ մի 10 տարի մեզ պետք կլինի, որպեսզի այդ տարածքները ականաձեռնենք։ Որքան է պաշտում Նիկոլա Ալիևին, որ ասում է, չէ, ինչ 10 տարի, ես հիմա ձեզ կտամ մի 3 ամսում, արագ ականաձեռնեք, բերեք, բնակեցրեք, վերաբնակեցում արեք։ Եվ Արցախահայությանն էլ պատրաստում է, որ ստանան Ադրբեջանի քաղաքացիություն, Ադրբեջանի անձնագրեր ու համակեցությամբ ապրեն թուրքերի հետ, թուրքերի ղեկավարությամբ։ Ադրբեջանցու ղեկավարությամբ Արցախցին պետք է ապրի իր սեփական հողում, գերու կարգավիճակով։ Ու այս ամենից հետո մենք դեռ լուր, ամեն մեկս մեր հոգսերով առօրյա այսպես նստած ենք, ասում ենք, դե ինչ լինելու է, լինելու է, հիմա էլ թուրքի հետ կապրենք։ Եվ արդյունքում ինչ է լինելու։ Մենք աղջիկներ ենք դաստիարակում, որ դառնան թուրքի բաջիներ, տղաներ ենք դաստիարակում, որ փոխանակ ռազմահայրենասիրական ոգով առնական հայ տղաներ լինեն, գնան բանակ ծառայեն, ասում ենք, թե բանակում բանակի ծառայության մասին օրենքը փոխում ենք, որ այլևս ծառայություն չլինի, գումարը թող տան եւ չծառայեն։ Այսինքն բայց ո՞վ է պաշտպանելու մեր սահմանը։ Թուրքը։ Թուրքը պաշտպանելու է իրենից։ Ոնց թուրքը կպաշտպանի իրենից, դե թուրքն էլ տիրացել է արդեն, մտել ու տիրացել է մեր երկրին, ի՞նչ ենք անելու։ Ես քիչ առաջ նայում էի ձեր ուղիղ եթերում, ճանապարհին հետևում էի Տիկին Ծատուրյանի եթերին, որ Տիկին Ծատուրյանը զարմացած էր, որ առողջապահության նախարարի այդ պաշտոնակատարը այնքան բարոյական արժեքներ չուներ, որպեսզի այդ դիակները նեխող մասունքներից հետո նա հրաժարական տար։ Նա ոչ միայն հրաժարական չպիտի տա, այլ նա պիտի շարունակի այդ ամենը անել, որովհետև նրանք տարիներ ի վեր պատրաստվել են, նրանց համար մարդկային կյանք գոյություն չունի։ Ինչպես ասենք, նա կարող է փողոցում քայլել, մի քանի մրջյուն դրորել, նույն ձևով նա կարող է քայլել եւ մի քանի տղաների կամ աղջիկների մասունքներ նեխող, ասենք, դե հիմա մարդիկ էին կամ հիմա չկան, ինչ պատահեց դրանից։ Կարևորը իրենց պատվիրատուները գող լինեն, կարևորը այդ գումարը իրենք ստանան, որոշակի գումար դեռ կա, չէ՞ որ իրենք չեն հասցրել ստանալ, դե այդ ամենը իրենք պիտի ստանան, ասենք մասնագիտությամբ իրավաբան է, թե չգիտեմ ինչ այդ կինը, եւ աշխատում, չնայած կներեք, միգուցե ինչի, ես չեմ կարող ասել, այդ այլասերվացների ոհմակում դա ինչ ներկայացուցիչ է, դա չի խնդիրը։ Հիմա ուզում եմ հասկանալ, դա հաց ուտում է, անունն էլ չգիտեմ ինչ է, հաց ուտում է, ջուր խմում է, մեր երկրի ջուրը խմում է, խղճի խայտ բացարձակ չունի, ինքը եթե մայր է, պատկերացնում է, որ վաղը մյուս օրը իր զավակի մասունքները այդպես միտեղ նեխած լինեն, ո՞նց է վերաբերվելու, ո՞նց է նա քայլում կամ նայում իր ընտանիքի անդամների աչքերի մեջ, ինչով են իրենք զբաղվել, նստում են ամբողջ օր, ասում են պատվաստվեք, պատվաստվեք, Նիկոլասկյարը ասել է պատվաստանյութի բան ժամկետը անցնում է, մենք ահագին գումարներ ենք ողցնում, ասել են, որ Եվրոպայում չի անցնում, որտեղ իրենց բացահայտել է, որ ժամկետան։ Դե նրանք կարգամ դարձուն եք էս ռսկեք էլ իմացեք, որ Եվրոպայում չի անցնել։ Բայց իրենք ենքան ստահակն են, որ ընկած այդ պատվաստանյութերն են գովազդում, փոխանակ մեր տղաների, դիակների այդ գենետիկ հարցերը լուծեն, տանտերերին հասկանանք ինչ է, փոխանակ գնան, այո, ես համամիտ եմ Տիկին Ծատուրյանի հետ, գնալ ուղղակի ոտքեր ընկնել այդ ընտանիքի անդամների, ներողություն խնդրել, չգիտեմ ինչ անել, մեռնել այդտեղ, ամոթից մեռնել, հասկանում եք, իրենց պատճառով այդքան երիտասարդ տղաների կյանքեր չկան, ամեն մեկը մի սյուն, իր տան սյունը, իր տան ճրակը, ու չկան այդ մարդիկ, կա ինչ կան։ Ու մենք այսպես ասում ենք, գիտեք, 12,000 հոգու մորթեցին, 12,000 հոգու հաշմանդամ դարձրին, մի քանի հազար անհայտ կորած ունենք, 1000-ից ավել գերի կարգավիճակ ստացած, ասենք նոյեմբերի 26-ին մարդիկ դարձել են բան, դիվերսանտ։ Նիկոլն է սրա միակ պատասխանատուն։ Ու մենք դեռ գնում ենք ու ասում ենք, գիտեք, երրորդ համարի քվյաթերթիկը ընտրեցինք, որպեսզի նախկինները չվերադառնային։ Հասկանում եք, ես ուղղակի չեմ կարողանում հասկանալ աբսուրդի հասնող այս իրականությունը։
Եթե ուղղակի բոլորս պետք է հասկանանք, որ այս պահը անտարբեր լինելու իրավունք մենք չունենք։ Արայ Փարությունյանն էլ ասաց, որ դավադիրների, հա, դասալիքներին պատժելու է։ Դասալիքը թող սկսի իրենից միգուցե։ Ես չեմ մոռացել այն օրերը, երբ որ այդ հենց Արայիկ Հարությունյանը սուրճի բաժակը վերցնում էր ձեռքը Ստեփանակերտի կենտրոնում բունկեր էին ստեղծում, բունկերի տեսարան էին ստեղծում ու ինքը գնում այդտեղ նկարահանումներ էր իրականացնում։ Դասալիկ առաջինը ինքն է։ Դե որ ասում է դասալիկներ, ուրեմն թող բարի լինի բոլոր դասալիկների անունները, ասում են ինքը նկատի ուներ Նիկոլ Փաշինյանին։ Դե ուրեմն թող այդքան համարձակություն ունենա, բայց ինքը Նիկոլ Փաշինյանին չի համարձակվի։ Հա, Նիկոլ Փաշինյանին ինքը չի համարձակվի։ Եթե համարձակվեր Նիկոլ Փաշինյանին ինչ որ մի բան ասել, ապա պետք է ասեր, որ Արցախցի հայ թասիբով նամուսով տղամարդը կասեր, գիտես, Տիկին Էրատո։ Այստեղ այլոց տղամարդկանց հետ չլինելով զինվորական բարձրաստիճան պաշտոնատար անձ, չտիրապետելով մեր երկրի գաղտնիության թիվ 1 գաղտնիքներին, դուք ի՞նչ խնդիր եք լուծում լինելով բունկերում։ Արցախցի այդ ո՞ր գեներալին էր անհրաժեշտ այդ բարոյական աջակցությունը, որը պետք է Էրատոն այնտեղ ցուցաբերեր եւ մեզ պարտության տաներ։ Հադրութի անտառները այնքան խիտ են, որ օծն իր պորտով, ղուշն իր թևով չէր կարող այնտեղ որևէ տեղորոշում գտնել։ Ոչ մի ATS ու կասետային չէր լինի։ Իսկ Աննան ի՞նչ արեց։ Աննան այնտեղ էր, որպեսզի բոլորին ուղարկեր տեղորոշումները։ Մեր գաղտնի, մեր անվտանգության գաղտնիություն ունեցող բոլոր գաղտնիքները ուղարկեր ու այսպես խելոք գար նստեր սրբի դեմքով։ Նիկոլ Ասկյարը և Աննա Բաջին։ Նրանք նույնիսկ ընտանիք չեն հասկանում, եկ այդ հասկացողությունն էլ ա վերածած այդ այլասերված հասարակության մեջ։ Նրանք ընդհանրապես գործակալներ են, լավ պատրաստություն անցած, որոնք վերացնում են իմ երկիրը։ Իմ հայրենիքը վերացնում են։ Ինչու 5000 մարդ գնաց իրենց այն տվեց։ Գիտեք, որովհետև տարիների ընթացքում Էրդողանի եւ Ալիևի կողմից ֆինանսավորվող Սորոսի հիմնադրամը, բացահասարակության հիմնադրամը երկար տարիներ 97-ից ի վեր գործելով Հայաստանի Հանրապետությունում գործակալական լավ ցանց է ներդրել։ Իրավապաշտպաններ, չգիտեմ ինչեր, ինչեր, ու սրանց միջոցով միայն ապելություն է սերմանել հայ ազգի հասարակության լայն շերտերում իշխող ղեկավարների հանդեպ։ Եվ անընդհատ մեզ ասել են, որ ձեզ թալանում են, ձեզ կողոպտում են։ Մինչդեռ մեր երկիրը ամենակարևորը ուներ անվտանգ սահմաններ։ Մինչդեռ մենք խոսում էինք դիվանագիտական տիրույթում հաղթողի դիրքերից։ Մենք էինք թելադրողը։ Իսկ քանի որ նրանց դա պետք չէր, նրանք Նիկոլի միջոցով, Սորոսի հիմնադրամների միջոցով մտան, պարակտում մտցրեցին ապելություն, ինչ եւ պես է պայքարը պատկերացնում հետագա։ Հետագա պայքարը պետք է լինի հայրենասիրության բարձրացում։ Մենք պետք է ունենք ասպարեզում մնացին նորից այն մարդիկ, ովքեր 3 տարի անց սկսեցին այս պայքարը։ Ովքեր որ ունեն հայրենիքի զգացողություն, ովքեր իրականում ծեր են զգում։ 270,000 այդ պեղճիկներով 370,000, 400,000 մարդ հիմա արդեն մերժեց, հա, Նիկոլին։ Իսկ շատ ավելի մեծ բանակ կա։ Այո, եւ դրանք բոլորը այն մարդիկ են, ովքեր գիտակցություն ունեն, ովքեր ովքեր քաջատեղյակ են իրականությանը եւ հասկանում են, որ մենք հայրենիք ենք կորցնում։ Մենք պետք է ուղղակի հայրենասիրություն սերմանենք եւ այս պարակտվածությունը վերացնենք։ Գիտեք, նրանք ովքեր ընտրել են Նիկոլին, ես նրանց լիովին հասկանում եմ, որովհետեւ այդ ատելությունը, որ սերմանվել է, մարդիկ տարիների ընթացքում անընդհատ լսել են, որ սպանել են, գողացել են, թալանել են, գերել են։ Ուրեմն, սպանում են, տանում են, բան, հիմա դուք ուզում եք արդարացնել ինչ որ։ Բայց գիտեք, կարևորը նաեւ որ Նիկոլը խոզանոց մեր ապրում։ Տեսել եք Նիկոլի տունը։ Իսկ մեր հասարակության մի լայն շերտ էլի ծայրահստիճան աղքատության մեջ գտնվելով։ Սիան շատ ճիշտ է նկատում, Հայաստանը ժամանակ մինչ ժամանակ չունենք, հա, դաստիարակությամբ զբաղվել։ Դա շատ կարևոր է, իհարկե պիտի դրանով զբաղվեն, բայց մինչև դրանով զբաղվենք, այնտեղ տանում են, գուցե արագ կտրուկ քայլեր են պետք։ Խորհրդարանի ներսում, դրսում, նոր։ Դե գիտեք, խորհրդարանի ներսում եւ շարժումներ, հա, նոր միավորումներ։ Գիտեք, չգիտեմ, Հայաստան Դաշինքի առաջնորդը նոր քայլերի գնա։
İhakke zamanak çunenk, zamanakı şat karçe. 3 տարի ամեն օր այդ մասին խոսել ենք հենց ձեր տաղավարում, որ zamanakı şat karçe, մենք կորցնելու ենք հայրենիք։ 3 տարի առաջ կան տեսանյութերը, որ ես էլ ասել եմ, որ թուրքը եկել է Նիկոլի դեմքով ու մեզ ղեկավարում է, մեր երկիրը քանդում է, սակայն բոլորը Facebook-ում կամ YouTube-ում այնքան հեշտ է որևէ տեքստ գրել եւ հեռանալ գնալ սուրճը վայելել, բայց մենք երկիր ենք կորցնում։ Ես վստահ եմ, որ ով որ գրել է, ինքը ինձ ոչինչ իրավունք չունի ասելու ես ինչ անեմ, որովհետև ես արել եմ եւ անելու եմ։ Ես անգամ պատերազմի օրերին եղել եմ Արցախում։ Ես ամեն ինչ անելու եմ, որպեսզի իմ երկրում թուրքը ինձ ոչինչ չհրամայի։ Եվ այս օրենքները եւ այս իշխանությունը, որ ձևավորվել է, իմ ես չեմ ընդունում։ Ես ընդունում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը այս պահին անիշխան երկիր է, որպեսզի թուրքը չգա եւ տիրապետի մեր երկրին, ուրեմն մենք պետք է քայլեր ձեռնարկենք։ Քայլերը բնականաբար ձեռնարկելու ենք, բայց լավ կլինի, որ այդ կոմենտ գրողները եւս միանան, կոմենտի դաշտից, Facebook-յան տիրույթից դուրս գան եւ գործնական տիրույթում հասկանան իրենք ինչ կարող են անել, որպեսզի մի քանի օր հետո թուրքը իրենց տան մեջ իրենց չբռնաբարի։ Շնորհակալություն իմ հյուրներ, հասարակական գործիչ Սոնա Արաքյանը, շնորհակալություն, որ ձեր հետևում էիք մեզ։ Եթե կար, ինչա՞ ինչ